Արժույթի միջազգային հիմնադրամի վերլուծություն կանխատեսումներով մեկ շնչին ընկնող ՀՆԱ-ի հաշվով Հայաստանը 2019 թվականին գերազանցել է Վրաստանին և 2020 թվականին կգերազանցի Ադրբեջանին։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը այս հայտարարությունը 2020 թվականի հունվարի 25-ին է արել Կապանում լրագրողների հետ հանդիպման ժամանակ։ Սակայն ունենք մի իրավիճակ, երբ նրա հայտարարությունները կրկին իրականություն չեն դարձել։ Մասնավորապես, Հայաստանը մեկ շնչին ընկնող հնայեցության իշխով հետ է մնացել ինչպես Վրաստանից, այնպես էլ Ադրբեջանից։ Հայաստանի Հանրապետությունում այն հավասար է $4,622, Վրաստանում $4,769 և Ադրբեջանում $4,753։ Գալով այդ ցանիշի գնողունակության պարտետով նշանակության այստեղ եւս Հայաստանի Հանրապետությունը սիջում է եւ Վրաստանին եւ Ադրբեջանին։ Հետ խորհրդային երկրների շարքում այդ ցուցանիշով առաջատարը Էստոնիան է $19,736։ Ստացվում է հերթական անգամ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները իրականություն չդարձան եւ նա հերթական անգամ խափել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։